ինչի է դնդրել 16 տարեկան հարգելի գործընկերներ, որովհետև իրավաբանները դա շարունակելու որ միշտ հերրացակում է եւ հանրության համար ընդացքով այնքանը նստա չնախնեցի չի վերաբերվում։ Ես ասում եմ, անախնիցի ասում եմ, ռոմանտական ասում եմ, մի քիչ համեմատ դառնում եմ լազերից չբեր։ Ուրեմն ինչ են դրել 16 տարին չլրացած անձան շրջանում ոչ ավանդական սերվական կողմնորոշում քարոզինը, որովհետև Հայաստանի քրեական օրենսգրքի համաձայն 16 տարին է, գիտեք, իրավաբանները գիտեն, սերվական անձեռնմխելիության տարիքը 16-ն է։ Դրա համար են դրել, թե չէ ինձ մնան ընդհանրապես դնեին։ Հաջորդը ասում եմ, որ այս արարքը, այս անձակազմը, որ մենք առաջարկում ենք ներմուծել քրեական օրենսգիր, ասպասվան նույն բանն է, ինչ որ պորնոգրաֆիական նյութեր կներեք, եթե այստեղ աղջիկներ կան, հազարական ներողություն եմ ասում, բայց ես այլ տարբերակ չունեմ, քան իրերը ամանեն իրենց ամանունը։ Բարգաշը, բարգավորը սեր չունի, ինչի՞։ Որ բարգավորը սեր չունի, եմ ինչո՞ւ եմ ասում։ Ասում եմ, նախագիծը նույնը ոնց որ պորնոգրաֆիական նյութեր կամ առարկաներ տարածել են ինքներս։ Դուք ո՞րտեղ տեսակ ընդհանրություն։ Ես իմ ներկա մեր ներկայացրած նախագիծը բառացին կերծում եմ։ 16 տարին չնրացած անձանց ոչ ավանդական սերական կողմնորոշում քարոզելը, որը դրսևորվել է ոչ ավանդական սերական հարաբերությունների վերաբերյալ նյութեր, նկարներ, հրապարակումներ տարածելով, ոչ ավանդական սերական հարաբերությունների ոչ թե որ նոր ասացի պորնոգրաֆիական, եսի միջագրաֆիական, դրանցում ներգրավելը խրախուսելով կամ այդպիսի հարաբերությունների մեջ ներգրավելու նկատմամբ հետաքրքրություն հարուցելով կամ ավանդական եւ ոչ ավանդական սերական կողմնորոշումների սոցիալական հավասարությունը խեղաթյուրված ներկայացնելով, ինչպես նաեւ համացանցի եւ զանգվածային տեղեկատվության ընդհանուր միջոցներով ցանկացած եղանակով ոչ ավանդական սերական կողմնորոշում քարոզելը։ Տեսեք, իրազեկման կարգով ասեմ, որ այդ որ ասում են այդ հաստատությունը այդքան հետին չա այդ ոչ ավանդական սերական հարաբերությունը կամ կողմնորոշումը, ես հարգում եմ ռուսական իրավունքի դպրոցը, եւ մենք այստեղ բոլորս ենք կամ գոնե մեծամասնությունը, մենք ռուսական իրավագիտության դպրոցի կամ գոնե սովետական իրավագիտության դպրոցի հետևորդներ ենք։ Ռուսաստանի Դաշնության վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի 6-21 կետը պրոպագանդա նետրադիցիոններ սեքսուալներ ակնաշին։ Այսինքն այս հաստատությունը արդեն օրենսդրական համարաձայնում ունի։ Հիմա այն ինչա նշանակում, մենք չենք հասկանում։ Հիշում եմ, պարոն վարչապետը Փաշինյանը ասաց, որ սուտը պետք է մերժվի մեր հասարակության մեջ։ Ես հասկանում եմ, ժողովի գլխավոր արմենից ասել եմ, եւ շատ բարձրացել եմ ճիշտ ասել։ Եկեք սուտ չխոսեմ, որ ասեմ ոչ ավանդական, ոչ մեկ չի ժողովի ինչի մասին ախոսքը։ Եթե կան այլ շահեր, մեծ ակնհայտ պետք է խոստովանել, բայց խնդրում եմ ընկերներ, եկեք վեր կանգնենք մեր քուսակցական պատասխանատվությունը։ Եկեք վեր կա, որովհետեւ տեսեք, ես ինքնասիրաբաց չեմ, որ ասեմ, որ իմ կամ իմ հեղինակությամբ կամ իմ մասնակցությամբ բոլոր նախագծերը անխոցելի են, դրանք ոչ մի թերություն չունեն, ոչ մի թերություն աստվածաշունչը չունի, համենայնդեպս միջև իմ այդպես գիտեմ, իմ գրածն է, մեր գրածն է, ձեր գրածն է, կարող են թերություն են, բայց եթե մենք այսօր պետք է մոռանանք այս կարևորությունը խնդրի, ի վերջո նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 41-րդ հոդվածի համաձայն ասում է իրավական նորմը մեկնաբանելիս ամենաառաջինը պետք է հաշվի առնել նպատակը ի՞նչն է։ Այս նախագծի նպատակը ո՞ր։ Խնդրեմ, վերցրեք դուք հեղինակը։ Ես պատրաստ եմ մեր հեղինակային իրավունքը զիջել ձեզ։ Մենակ թող սա ընդունվի, որտեղ սա, հա՞, ի՞նչ խնդրած եք։ Չեմ ճանաչում, Սիսան ջան։ Ես նախապես խնդրեցի, որ ներողամիտ դիտեք, եթե դիտի, բայց թեման այն է, սա հիմա ու ես կարելի նախագծ չեմ պատմում, որ վերանաս բացում խնդրալով պատմում։ Հա։ Դուք վերցրեք, ով ուզմա թող նախաձեռնի, այստեղ չկա ինչ որ բոլոր դյուրացնելու, ինչ որ Երևանը չկա դեպի խնդիր, ընկերներ, այստեղ մեր հետ է քեքի ապակայի հարցնա։ Եկեք բարձր գտնում ենք մեր քուսակցական հայաստանից քաղաքական քուսակցներին պատանելու, հարելու, չգիտեմ ինչի։ Եվ եթե ուզում ենք խոսել իրավական որոշակության մասին, հարգելի գործընկերներ, ասեմ ձեզ մի քանի օրինակ, շատ ավելի անորոշ տերմիններ կա գործող քրեական օրենսգրքում կամ առաջարկվող նախագծերում, քանոնը ինչ-որ ոչ ավանդական սերական կողմնորոշում է։ Օրինակ, գործող քրեական օրենսգրքի 142-րդ հոդվածն ասում է անառական բարոյ գործողությունները։ Չի ասում դա ի՞նչ է։ Դա դատարանն է գնահատում, ելնելով դատական պրակտիկայից, գիտեք դուք։ Անառական բարոյ գործողությունների հաստատությունը չկա օրենսգրքում։ Օրենսգրքում չկա կյանք հաստատությունը։ Ինչ անեմ, կյանքի դեպքում հանցագործությունները հանել։ Օրենսգրքում
չկա առողջություն հաստատումը, առողջության դեպ ուղված հանցագործները հանել։ Քրեական առազգրքում չկա բարոյականություն հաստատումը, բայց կա բարոյականության դեպ ուղված հանցագործներ գրով։ Հանենք այդ հանցագործները։ Օրենսդրքում չկա խաղաղություն հաստատումը։ Ինչ է խաղաղությունը։ Հանենք խաղաղության դեմ ուղված հանցագործները։ Ինչ է մարդկությունը։ Հանենք նրա դեմ ուղված։ Այսինքն այնպիսի հաստատություններ, որոնց բովանդակությունը այնքան փորձված է, այնքան ճշտված է, այնքան ծանծված է, այնքան արծարծված է, դրանք պետք չի որ ունենան հատուկ բնորոշումներ օրենսգրքերում։ Հակառակ դեպքում ամեն մի օրենսգիր այս սեղանի չափ հաստ բովանդակ կառուցված կունենա։ Պետություն հաստատություններ չկա սահմանադրության մեջ։ Բայց ենք ասում Հայաստանը սոցիալական, ժողովրդավարական, ինքնիշխան եւ իրավական պետություն է։ Եմենք դեռ կարող ասի, բայց ի՞նչ է պետություն։ Դու պարզ ես, պետությունը ի՞նչ է, որ հիմա էլ ասում ենք Հայաստանը այսպեսին է։ Ընկերներ, եթե մենք գնացինք ամեն մի հաստատություն, այդ թվում հանրացանոթ հաստատությունները, փորձենք տարակերությամբ զբաղվել, մենք ոչ մի բան չենք հասնելու։ Ես առայժմ այսքան ասացի, խնդրում եմ իմ գործընկերներին, նորից եմ կրկնում, մենք Արգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներս, որպեսզի սա ինչ որ չստացվի, որ հա տեսեք, բայց պատրաստ ենք նախագիծս դիջել, ով ուզում անի մեր քով ընդունի, որտեղ ստեղ անցա մեր երեխաների, մեր ընտանիքի, մեր մայրության, մանկության պաշտպանության սահմանադրական շահը։ Ոչ մի կուսակցական խնդիր ստեղ չկա, ոչ մի գերատեսչական խնդիր չկա, ստեղ մենք մեր համար հարցեր չեն լուծում, այստեղ ոչ շահերի բախոն կա, որ ասում են մենք այսինչ տնտեսական հարցեր, ինչի շահերի չէ բախոն, այնինչ բանը գերատեսչությունում կառուցվածքային փոփոխությունները հանուն այսինչի դառնում, ստեղ նման բան չկա արգելիներս, ստեղ կա մեր ազգային անվտանգության ապահովման խնդիր։ Ես ենեմ ասում, թող սա չդիտվի որպես ապելություն որևէ մեկի նկատմամբ, թող ապրեն իրանք իրանց կյանքով, իրանք ոչ մեկ ձեռք չի տվել, բայց մենք ասում ենք ինքներդ ձեր գաղափարները մի տարածեք անչափահասների շրջանում։ Ինչ պետք է սովորի այդ երեխե։ Հիմա մենք պատրաստում ենք նաև նախագիծ ներկայացնել սեռափոխված անձանց ամուսնության գրանցման արգելք եւ որդեգրման արգելք սահմանելու։ Ես չգիտեմ հիմա ես նրանց հետ այս ելույթից հետո շարլատան ֆեյքեր իմ ելույթի տակ ինչեր կգրեն, դա ինձ բացարձակապես չի հետաքրքրում։ Մենք Կարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներս, եթե կան մի քանի հարցեր, որտեղ զիջման տեղ չունենք, դա այս հարցերից մեկն է, որտեղ մենք պետք է փորձենք օրենքի շրջանակներում, սահմանության շրջանակներում ամեն ինչ անել, որպեսզի այդ երևույթները չսպառնան մեր ժողովրդին, մեր ազգին։ Եվ եթե ներողություն աշխարհի բոլոր պետություններից ու ժողովուրդներից, եթե ամբողջ աշխարհն էլ անգամ դառնա հազար անգամ ներողություն, թող չլինի այդպիսի բան, բայց այդպիսի ինչ-որ դեգերումների օթյակ Հայաստանը մենք պետք է պահենք նոյան տապանի կարգավիճակով, որ այդ երևույթները Հայաստանում չսպառնան մեր երկրին, մեր ազգի անվտանգությանը։ Շնորհակալ եմ։